Kanka. Ağırsın ya. Ինքը X թվականակի մեքենաներով է շայել ու պարտավոր է նման քանակի մեքենաներ շայել։ Ոտքով գնամ տուն։ Ես ձեզ չեմ առաջարկում ոտքով գնալ։ Ես ձեզ առաջարկում եմ, որ միկրոավտոբուսը, եթե տեսնում եք նստատեղից արդեն քանակները լրացած են, չնստեք միկրոավտոբուս, այլ ավտոբուսի դեպքում։ Այդպես է, միանշանակ ես համամիտ եմ։ Եվ հաճելի էլ չէ այդպես կրացած երթևեք էլ, անշուշտ հասկանում եմ, որպես գիտակից ու կիրթ մարդ, բայց ապահովեք խնդրեմ, հետո նոր դու կանեք մարդկանց, այդքան բան։ Միկրոավտոբուսների դեպքում ես խոսում եմ բոլորի անունից, ես կոնկրետ ոտքով եմ հիմա գնում, հարցը դա չէ, բայց մարդկանց դնել հիմար վիճակի մեջ, կարծում եմ սա ուղղակի անհետ է դա։ Ես ոչ մեկ հիմար վիճակի մեջ չի դնում։ Հավիտը տեղ լինի, տրանսպորտը լինի։ Ես ես օրենք եմ Ցեխանսակիր վարորդականը, ցեխանսակիր վարորդականը մոտենում է գայի մեքենան։ Դնայած ցեխանսակիրը, ստեղից դուրս ունի, չէ՞։ Դուրս